Հայաստանում ամեն ինչի փառատոն կա, ուտելու հետ կապված, խմելու հետ կապված, եւ ուտելուց առաջ եւ խմելուց հետո կարելի է նաեւ գիրք կարդալ։ Գրքին նվիրված փառատոններ շատ են եղել, որոնք սկսվել են, վերջացել են։ Մշակույթի նախարարության գրական ծրագրերի համակարգող Արմեն Սարգսյանը հուսով է, որ գրքի Երևանյան փառատոնը հաջորդ տարիներին կդառնա գոնե տարածաշրջանային, հետո նաեւ միջազգային, եւ հնարավորություն կլինի նաեւ արտասահմանյան հրատարակչությունների եւ գրողներին հրավիրել Հայաստան, նրանց ծանոթացնել մեր մշակույթին եւ մեր գրականությունը։ Մեր գրականությունը շատ սիրուն և էկզոտիկ թեմաներ է առաջարկում միջազգային մշակութային շուկային, այսպես ասեմ, և մեր գրողները, այո, շատ երկրների գրողներից առաջ են, և մեր գրականությունը պիտասեմ, որ շատ հետաքրքիր է։ Գրքի Երևանյան փառատոնի մեկնարկը տրվեց գրքահավաքով, և շուրջ 223 գիրք հավաքվեց և փոխանցվեց սահմանամերձ Բաղանիս համայնքի դպրոցի գրադարանին։ Սովորաբար գրքահավաքների ժամանակ հավաքվում են այն գրքերը, որոնք տներում արդեն պիտանի չեն։ Դրանք երբեմն ընդհանրապես գեղարվեստական չեն, այս անգամ պատկերն այլ էր։ Մարդիկ մտել էին գրախանութ, գնել էին նոր հրատարակված գրքեր, անգամ 10 օր առաջ, 1 ամիս առաջ, և գնել էին իրենց սիրելի գրքերը, ու Բաղանիսի դպրոցի գրադարանը համալրվեց վերջին տարիների հրատարակություններով։ Արմեն Սարգսյանը վստահեցնում է, որ գրքի Երևանյան փառատոնը շատ բազմաժանր է լինելու՝ արգենտինական գինի և երաժշտություն, գրքերի շնորհանդեսներ, գրքերի քննարկումներ, գրքի տոնավաճառներ, վարպետության դասեր և այլն։ Ցանկացած պահի, եթե որևէ ընթերցող գրքասեր մտնի այդ չենք, հնարավոր չէ, որ որևէ իրադարձության չբախվի, այսպես չակերտավոր Խանջյանը, Գրիգը իրենք են վաճառելու իրենց գրքերը, որոշակի ժամանակ կամ Արքմենիկն է վաճառելու գրքերը ներկայացնելու։ Այսինքն գրողներին ճանաչելու, մոտից շփվելու հրաշալի հնարավորություն կա։ Հիշեցնենք, որ գրքի Երևանյան առաջին փառատոնի պաշտոնական բացման արարողությունը տեղի կունենա նոյեմբերի 24-ին։ Կանցկացվի Հանրապետության հրապարակի նախկին կառավարական երկրորդ տանը, որտեղ հիմա ընթանում են կազմակերպչական աշխատանքները։ Փառատոնը կտևի և կշարունակվի մինչև նոյեմբերի 26-ը, և այդ օրն էլ կամփոփվեն նախապես հայտարարված մրցույթի 4 անվանակարգերի հաղթողները։